Ուսումնական ձեռքբերումներից այս տարի ունենք սովորող, ով աշխարհի թոփ 50 բուհերից մեկն է ընդունվել Նյու Յորքի համալսարան։ Եվ սա այն դեպքում, երբ Արագածոտնի մարզի Կարին գյուղի գործող դպրոցը չունի կրթական գործընթացի կազմակերպման լիարժեք հնարավորություններ։ Դպրոցի աշակերտներից շատերը հանրապետական օլիմպիադաների հաղթող են։ Կարինի միջնակարգ դպրոցը գործում է 1996 թվականից։ Գտնվել է այնպիսի վիճակում, որտեղ շատ անհրապույր է եղել երեխաների եւ ուսուցիչների համար կրթական պրոցեսը կազմակերպել։ Բացի այդ, նաեւ ենթակառուցվածքներ չեն եղել, չի եղել լաբորատորիաներ, գրադարան, ֆիզկուլտուրայի համար նախատեսված սրահ։ Նոր կրթահամալիրը այդ բոլոր հնարավորությունները տալու է մեզ, որը ժամանակակից կրթական միջավայրում խիստ անհրաժեշտ է։ Կրթահամալիրի շահագործմամբ սովորողների համար կբացվեն կրթական նոր հեռանկարներ։ Ուսումնական հաստատությունը կառուցվում է պետության միջոցներով՝ 300 դպրոց 500 մանկապարտեզ ծրագրով, 144 տեղ հզորությամբ կրթահամալիրի և 40 տեղ հզորությամբ մանկապարտեզի կառուցման համար հատկացումը 1,5 միլիարդ դրամ է։ Կունենանք կրթահամալիրի կառուցմամբ ժամանակակից դպրոց բոլոր ենթակառուցվածքներով, նոր գույքով, լաբորատորիաներով, դրսի խաղահրապարակով, մարզադաշտով և հանդիսությունների դահլիճով, և որը ամենակարևորներից է, նաև բնակավայրը չունի մանկապարտեզ, և կրթահամալիրի կառուցմամբ բնակավայրը կունենա մանկապարտեզ 40 սան հզորությամբ, և երեխաները ստիպված չեն լինի այլ գնալ հարևան Սասունիկ բնակավայր, այլ իրենց բնակավայրում կարող են իրենց նախադպրոցական ուսումնական կրթությունը ստանալ։ Կրթահամալիրի կառուցումը այս պահին ինտենսիվ փուլում է։ Շինարարները գործը սկսել են 2025-ին, հաջորդ տարի այս օրերին կրթահամալիրը կհանձնեն շահագործման։ Մոտեցել ենք ուրեմն բետոնային աշխատանքների վերջնական կետերին, մնացել է մանկապարտեզի բետոնային ծածկույթը, որից հետո պետք է անենք հիմնական տանիքները ծածկույթ արվի, նու կանալիզացիան ջրահեռացման այդ աշխատանքներն արդեն ընթացքի մեջ է, պետք է վերջացվի։ Երբ որ տանիքը կվերջացնենք, արդեն դե ներսի աշխատանքները, տեսա բլոկները շարվում է, պատերը, որ հիմնականում մտնենք հարդարման աշխատանքները սկսենք։ Արագածոտնի փոխմարզպետը ուշադրություն է հրավիրում փաստին, որ կրթահամալիրի շինարարական աշխատուժը ոչ միայն Հայաստանից է, նաև այլ երկրներից, Թուրքմենստանից։ Սա ըստ Գրիգորյանի տնտեսական կարևոր ցուցիչ է, իսկ նոր կրթահամալիրի կառուցումը էական նշանակություն կունենա Կարինի զարգացման համար։ Ունենալու ենք սպորտային և մշակութային ենթակառուցվածքներ, ինչը այս պահի բնակավայրը չունի։ Կառուցվող դպրոցը նոր կամ կրթահամալիրի բոլոր ենթակառուցվածքները, ասենք, դպրոցի դասերից հետո չի փակվելու, այլ բնակավայրի երիտասարդները և բնակիչները կարողանալու են օգտվել որպես համայնքային կենտրոն։ Կառավարության 2021-26 թվականների ծրագրով Արագածոտնում կառուցվում է 52 դպրոց, 8-ի աշխատանքները ավարտվել են, 52 դպրոցից 7-ը կրթահամալիր է։ Մայա Խաչատրյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։